Ողջույն։ Ձեզ հետ Արեկ Անդրեսյանը եւ Օֆելիկը։ Այսօր մենք ներկենք զատկական ծովիկները։ Մենք արդեն ամեն մեկս երկու հատ ներկել ենք, հիմա կշարունակենք ներկել։ Մենք ունենք այս գույները՝ դեղին, կանաչ, վարդագույն եւ կարմիր։ Սկսենք։ Նաև նշել, որ յուրաքանչյուր ձու ներքի մեջ պետք է մնա 30-ից 40 վայրկյան, որպեսզի գույնը ավելի սիրուն լինի։ Ցնենք ձևերը։ Ես ուզում եմ ներքը դեղինի մեջ։ Ես կարմիր։ Մինչև այս ձևերը մնան, ես կներկեմ եղս մեկ ձու, ուզում եմ այս գույնի մեջ։ Դու՞ ես գույնի մեջ արա։ Ես էլ ես կանաչի մեջ։ Հա, ասեմ, որ ես գույները շատ խապուսիկ են։ Դու իրանց բացած բոլորը մուք են, բայց երբ արդեն ձևերը կցում ես, իրանք դառնում են բաց գույնի։ Նայեցնենք, հա՞։ Հա, արդեն կարող կանենք այդ իր առաջինը գցել։ Հա, մենք հարկեր ենք ձեռնոցներ, որ մեր մատերը ձվերի գույնի չլինեն։ Որը։ Ես էս հանում։ Դու այդ ես կանաչ կհանեմ։ Ես միջա դու հանես, հավիտում գցեմ։ Իրո՞ք գցեցի։ Ես։ Բայց կանաչը թող մի քիչ մնա, ավելի սիրուն գույն դինի։ Դասալ ես գցեմ մի ռոպե։ Ինչ գույներ ունենք, դամ տարբերվի։ Դեղին ունենք, կարմիր ունենք, կանաչներ շատ ունենք, ես գույնի քիչ ունենք, դասալ գցեմ այս գույնի մեջ։ Ես մատերացեցի։ Ես իսկ գույնն է։ Բայց դեռ նրան դեր փոր գույները իրար չկապնեն ու չգնաբանեն այս շիճի։ Որ սպիտակ տակած չնա։ Իսկ կանաչի չանենք ասեմ։ Հա, դա կարաս հանես։ Այ կոմոդ դնում եմ։ Լավ, դու կանաչի չունեմ, սիրուն եմ։ Բայց ես եկել դեղին կտամ, դեռից կարմիր կտաս։ Սիրուն եմ։ Անես քեզ դեղին, աչա կոնե դիճակն է, չաչա։ Ես մենք շարունակենք ներկել մեր ձվիկները եւ կհանդիպենք սեղանի շուրջ։ Դե ինչ։ Այսպես է երևում մեր ավանդական սեղանը։ Մենք վերջացրեցինք մեր ձվիկները։ Մայրիկս պատրաստեց ավանդական փլավը, տապակած կանաչին եւ ձուկը եւ իհարկե գինին։ Շնորհավորում եմ բոլորիս, Սուրբ Զատիկը, ցտեսություն։